Մեր հաջորդ պատմությունը մանկական զարգացման հիմնադրամի Սաների Սիրանուշի եւ նրա եղբոր Սամվելի մասին է։ Առողջական խնդիրներով ծնված այս երեխաներն իհեճուկս ամեն ինչի իրենց հավատով ուժ ու թև են տալիս մայրիկին ու կենսասիրության դաս մեզ բոլորիս։ Փոքրիկների հետ այսօր զրուցել է մեր գործընկեր Սյուզան Չիչակյանը։ Մանկական զարգացման հիմնադրամում սա Սիրանույշի ամենասիրած անկյունն է։ Այստեղ նա կարողանում է մոռանալ դժվարություններն ու ապրել բոլորովին այլ կյանքով։ Մենք ենք ներառական թատերախում, նա սենյակում այլևս ներկայացման փորձեր չի անում։ Ես եւ դու բեմադրությունն արդեն հանդիսատեսի դատին են հանձնել, նոր ներկայացման համար էլ միջոցներ չունեն։ Այստեղ են սակայն Սիրանույշի սիրելի դաշնամուրն ու մարդիկ, որոնք օգնել են նրան նաեւ բեմում լիարժեք զգալ։ Ներկայացում են խաղում ես ու դու ծնված երեխաների մասին, որը ուզում են ծնվեն աշխարհ, լույս աշխարհ ծնվեն, եւ երեխաներից մեկը ասում են, որ ես այս եկեղեցի գնացողը չեմ, եւ ես փորձում եմ ասել, որ աշխարհը այնքան էլ բաց տեղ չի։ Նկարչություն, երգեցողություն, երաժշտական պարապմունքներ, ասմունք 14-ամյա աղջիկի նախասիրությունների ցանկը երկար կարելի է շարունակել։ Նա դպրոցում գերազանց է սովորում ու երազում հայտնի երաժիշտ դառնալ։ Ամեն ինչ, սակայն, մեղմ ասած, այնքան էլ հեշտությամբ չի դասավորվել։ Այնինչ մյուս երեխաներին առանց ջանքի է տրվել ի ծնե մանկական ուղեղի կատվածից տառապող աղջիկան, հաջողվել է հասնել մեծ ճիքով։ Երազանքների մասին խոսելիս առաջին հերթին մայրիկի անունն է տալիս, ուզում է տուն ունենալ, որպեսզի նա այլևս ստիպված չլինի տան վարձ վճարել։ Երազում ենք, որ մենք տուն ունենանք, որ մոտը մամաս կոպեկ հավաքում ան, որ մեզ ապահովի։ Երեխան աստվածատուր է, ու եթե երեխան ծնվել է, նա մանավանդ եթե այսպես է ծնվել, նշանակում է ինքը ինչ-որ ճանապարհ ունի անցնելու, ու ես պիտի իրեն օգնեմ այդ ճանապարհը անցնել։ Ես ընդունել եմ դա շատ բնականորեն։ Ես մայրիկ եմ, ամեն մի երեխա ունի իր առանձնահատկությունները, ես չեմ համարում, որ իմ բալիկը ինչ-որ բանով շատ առավելինս առանձնահատկություններ ունի։ Սիրանույշի հետ մանկական զարգացման հիմնադրամ նաև եղբայրն է գալիս։ 12-ամյա Սամվելի մոտ էլ աուտիզմ է ախտորոշված։ Առողջ երեխաների հետ շփման ու մասնագետների հետ պարապմունքների արդյունքում երեխայի մոտ նկատելի առաջընթաց է գրանցվել։ Սամվելը ազատ հաղորդակցվում է հասակակիցների հետ, ոչ միայն մաքուր հայերեն, այլև ռուսերեն ու անգլերեն է խոսում։ Մանկական զարգացման հիմնադրամում Սիրանուշի ու Սամվելի նման շուրջ 7 տասնյակ երեխա կա, համարի այդքան էլ առողջ երեխաներ են այցելում։ Համատեղ պարապմունքների, թատերական փորձերի ու խաղերի ժամանակ, սակայն, այստեղ բոլորն են հավասար։ Յուրաքանչյուր երեխա, եթե ծնված է եւ ապրում է, ապրելու եւ երջանիկ լինելու հնարավորություն պետք է ունենա։ Եվ երեխաները իրենք բացառապես տարբերություն չեն տեսնում, եթե մեծերը չտեսնեն։ Ավելի շատ դա ծնողների խնդիրն է, հասարակության խնդիրն է։ Ներառական պարապմունքները բարերար ազդեցություն են ունենում ոչ միայն խնդիրներ ունեցող, այլև լիովին առողջ երեխաների վրա, նշում է Լուսնե Սիմոնյանը։ Իսկ Սիրանուշին ու Սամվելին, ինչպես նաև աղավնուն ու մյուս երեխաներին, շատ բան պետք չի՝ մի փոքր ուշադրություն եւ հասարակության մեջ լիարժեք զգալու հնարավորություն։ Մանկական զարգացման հիմնադրամում նրանք դա ունեն։ Մնում է այս պատերից դուրս նույնպես նրանք հասարակության լիարժեք անդամ ընկալվեն։ Սուզան Չիչակյան, Հարպի Միքայելյան, ժամը լրատվական։